Գրիպի հետ կապված միանշանակ կարող ենք արձանագրել, բայց տեսեք, ինքը նախագիծը զուգահեռ պրոցեսներ են տեղի ունենում եւ տարածքների ուսումնասիրությունա տեղի ունենում եւ կոնկրետ չի բացառվում արդեն կոնկրետ որոշ ենթակառուցվածքների հիմնանորոգում սկսենք, օրինակ երկաթգծի կայարանների եւ այլնի, եւ նաեւ զուգահեռ ընթանում է պայմանագրային շրջանակ պայմանագրի միջպետական պայմանագրի նախագծի վերջնականացման աշխատանքներն են ընթանում եւ մենք ուզում ենք հնարավորինս շուտ դե յուրե այդ ստորագրենք եւ ուժի մեջ մտնենք, այսինքն գործնականում չեմ չափազանց ամենօրյա աշխատանք է գնում TRIPP-ի շուրջ, ամենօրյա։ Այսինքն այս մասով, այո, եւ տարածքի ուսումնասիրություն, եւ ֆինանսական ներդրումային հետաքրքրությունների ուսումնասիրություն, եւ կառավարման մոդելների ուսումնասիրություն, եւ դե յուրե նշանակություն ունեցող պայմանագրի ուսումնասիրություն եւ այդպես շարունակ։ Ատոմակայանի հետ կապված մենք, այո, ոչ մի նորություն չկա, մենք նման առաջարկ Ռուսաստանից ստացել ենք, բայց մենք նման առաջարկ ստացել ենք նաև Կորեայից, մենք նման առաջարկ ունենք Ֆրանսիայից, մենք այլ առաջարկներ էլ ունենք եւ մեր հաշվարկը այն է, որ մենք արևային էներգիայի այս տեմպով մենք մեծ 1000 մեգավատանոց, իսկ առաջարկները հիմնականում 1000 կամ 600 մեգավատանոց ատոմականների մասին է, այդպիսի մեծ ատոմականի կարիք չենք ունենալու, որովհետև մենք ունենք մեր ռեսուրսը՝ արևը։ Մենք հիմա կենտրոնացած ենք, մենք ուզում ենք մոդուլյար ատոմական։ Ինքը ինչով է լավ մոդուլյարը, որ իրան մի մոդուլ կառուցում ես, հետո որ ժամանակ անց կարող ես երկրորդը կառուցես, երրորդը, չորրորդը, եւ ամենակարևորը անվտանգության հետ կապված մոդուլային ատոմակայանը, կոպիտ ասած, Չեռնոբիլի վթար չի կարա ունենա։ Սա մեզ համար ամենակարևոր հարցն է, որ մոդուլային ատոմակայանում վթարը համարվում է տեղային միջադեպ։ Այսինքն ես շատ կոպիտ ասեմ, մոդուլային ատոմականից 1 կիլոմետր հեռավորության վրա գտնվող բնակավայրը վթարի պարագայում չի էվակուացվում։ Այս ամենակարևոր առանձնահատկությունը։ Եվ մենք հիմա Ռուսաստանի հետ էլ ենք աշխատում, Միացյալ Նահանգների հետ էլ ենք աշխատում, Չինաստանի հետ էլ, Կորեայի հետ էլ, Ֆրանսիայի հետ էլ, եւ հիմա այո, մենք ընդունում ենք, որ մոդուլային ատոմակայանը նոր բան է։ Հիմա կան շինարարության մեջ գտնվողները։ Եվ Ռուսաստանում էլ կա նախագիծ, որը հիմա աշխատում է, բայց ինքը ծովի վրա է աշխատում եւ ինքը լողացող, պլավուչի են ասում, կամ ջրի վրա աշխատող մոդուլային ատոմակայան է։ Եւ հիմա երբ որ այդ առաջարկը կլինի, մենք պետք է նայենք նախ տեխնոլոգիայի առաջարկը եւ գնի առաջարկը։ Եւ որ մեզ համար լավագույն առաջարկը, էլի եմ ասում, ամենայն հարգանքով, բայց մենք ատոմակայանի դեպքում էլ քաղաքական ընտրություն չենք անում, չենք ուզում անել, որտեղ սա տնտեսական հարց է, մենք ուզում ենք ծրագրի տևականությունը եւ շահավետությունը Հայաստանի Հանրապետության համար երաշխավորել։ Հիմա որը Միացյալ Նահանգները լավ ամենալավ առաջարկը կան, իրանց հետ կաշխատենք, Չինաստանը ամենալավ առաջարկը կան, իրանց հետ կաշխատենք, Ռուսաստանը ամենալավ առաջարկը կան, իրանց հետ կաշխատենք, Ֆրանսիան կանի առաջարկ, իրանց հետ կաշխատենք, Կորեան Հարավային իրանց հետ կաշխատենք, էս է պատմությունը։ Բայց ցավոք Հայաստանում էլ դա երբեմն ընկալվում է, որ դա քաղաքական ընտրության հարց է, ոչ, դա քաղաքական, դա մաքուր տնտեսական հարց է։